Մարզայինի եթերում 2016 թվականի Անդրանիկ թողարկմամբ իր աշխատանքն է սկսում Վանաձորյան օրերը։ Բարև ձեզ։ Տոնական օրերը ոչ այնքան տոնական տրամադրությամբ, որքան կենցաղային խնդիրները վերացնելով անցկացրին 88 երկրաշարժից վթարայնության 4-րդ և 3-րդ աստիճան ստացած և վերջին 28 տարիների ընթացքում բնակության համար ծայրահեղ վտանգավոր դարձած շենքերի բնակիչները։ Օրերս անդրադարձել էին Սուխումի 4 շենքի խնդիրներին։ Նշենք, որ տեսանյութը համացանցում լայն արձագանք գտավ։ Արձագանքեցին նաև համայնքային ու մարզային իշխանությունները։ Սուխումի 4-ի և Վանաձորի մյուս 83 վթարայինների հետագա ճակատագրի մասին առաջարկվող տեսանյութում։ Օրերս անդրադարձել էինք Սուխումի 4 շենքի խնդիրներին, որոնցից գլխավորը շենքի ամրացման կամ բնակիչներին այլ բնակարան տեղափոխելու հարցներ, քանի որ շենքը վթարային է, խարխլված հիմքից մինչև տանիք։ Նրանք, ովքեր հնարավորություն են ունեցել լքել շենքը, արդեն ապահովության մեջ են, ովքեր ոչ, ապրում են Դամոկլյան սրի ներքո, ահա սրտներում, աղոթքի շուրթերին։ Սրանք Հելավետիսյան 59-ի ավերակներն են 88 երկրաշարժից հետո շենքի միջին շքամուտքներում ընդհանրապես բնակվող չկա, պարզապես բնակվել անհնարին է։ Թե ինչպիսին է կյանքը բաց երկնքի տակ, այս շենքի բնակիչներին պատկերացնել պետք չէ, շենքի տանիքը բարի բունի մաստով բաց է, վերին ու ստորին հարկերն ամայի են, միջին հարկերում էլ ապրում են հիմնականում ծերթոշակառուները։ Շենքի դիմային հատվածում պատշգամբները կախված են դեպի դուրս, իսկ ներսի պատերն այնքան փխրուն են, որ ձեռքով դիպչելիս անգամ փշրվում, թափվում են։ Առաստաղից կաթում է, ջրատարի ջուրը սառչում։ Տարիներ առաջ շենքի բնակիչներին հրահանգվել էր լքել տարածքը, սակայն օթևանչունենալու պատճառով շենքի քանդման որոշումը հետաձգելուց հետո բնակիչների մի մասը վերադարձավ իր տուն։ Որոշեցին բնակարանները գազաֆիկացնել, թույլ տվություն ստացան միայն վթարայնության կարգն իջեցնելուց հետո։ Ստուգվելա 89 թվականին և ստուգվելա 91 թվականին, դրանից հետո փոխել են գազը սարքելու մար, քաղաքապետանը սարքելով փոխեցին մի կարգի չասին, որ թույլատրեն գոնե գազ կային։ Չորդից երորդի չասին, որ կայնանք գազ կաշեք, բայց սա ինչն է, երորդ մենք չեք։ Ավետիսյան 59-ի բնակիչներից ոմանք արդեն երկար տարիներ է փակել են բնակարանի դռներն ու տեղափոխվել իրենց իսկ կառուցած հյուղակներ։ Շենքի դիմացի այս բարձունք աստիճաններով տուն հասնելը դժվար է, անգամ ամռանը, ինչ մնաց ձմռան սրտին ու սառույցին։ Մենք ժամանակավոր տնակը սարքեցինք, որ ինչ որ մի երկու տարի բնակվենք, 28 տարին պտի լրանա, դոմիկ մենք ապրում, ամուսինս, կիսուրս մահացել են, կրանով իջեցրել են, որ տանեն հողարկավոր են, մնում եմ ես, ինչքան դիմել ենք, ոչ մեկից դրական պատասխան չենք ստացել։ Նշվածներն ու Գրիգոր Լուսավորչի 28 շենքը քաղաքապետարանի հաղորդած տեղեկատվության համաձայն Վանաձորի վթարայնության 3-րդի միջին և ծայրահեղ վնասվածություն ունեցող 84 շենքերից մի քանիսն են միայն, որոնց վերականգնման հարցը բազմիցս բարձրացվել է Վերինատյաններում, սակայն պետական բյուջեի միջոցների սղության պատճառով չի լուծվել։ Վերջին տարիներին և շենքերի վիճակն է վատթարացել և ծախսերի շուկայական արժեքը բարձրացել, այնպես որ քաղաքապետարանի 10 տարվա բյուջեն անգամ բավարար չէ խնդիրը տեղական մակարդակով լուծելու համար։ Վերջին անգամ Վանաձորում ամրացման աշխատանքներ կատարվել են 2003 թվականին։ Ու արդեն պատկերացրեք 13 տարի մեր քաղաքում նմանատիպ գործեր այլևս չեն կատարվել, որը պետական հոգատության խնդիր է։ Որպեսզի դուք իմանաք, թե քաղաքապետարանը ինչ է արել, մենք և քաղաքապետարան աշխատակազմը, քաղաքապետի ինքը և ավականո անդամները բազմիցս ուղրեցնելով դիմել են և երկրի նախագահին, և վարչապետին, կառավարությանը, մարզպետին, այսինքն բոլորը տեղեկացված են։ Եվ այս հարցում միայն ասենք քաղաքապետարանի վրա հենց ուղղորդված, ես տեսնում եմ, որ ուղղորդված ճնշում կա հենց քաղաքապետարանի վրա, տարբեր տիպի հարցազրույցներ, մամլո ասուլիսներ, դե կարդում եք այդ ամեն ինչը, որ ասենք քաղաքապետարանը անելիքներ ունի, քաղաքապետարանը պիտի գույքագրի, մենք վաղուց են գույքագրել, և այդ ամենը ներկայացրել ենք և մարզպետարան, և կառավարություն։ Եվ սպասում ենք հարցի լուծմանը, որը որ մեր ուժերից վեր է։ Եթե կոնկրետ լինի նման, ասենք նման որոշում, նման հույս, որ այդ մարդկանց համար ինչ-որ բան պետք է արվի, անմիջապես կկատարվի, թե քանի ընտանիքին պիտի տեղափոխվի Վարձով, քանի ընտանիքը հանակացան տարվի։ Բոլոր շենքերը չէ, որ մենք համաձայն ենք, որ այդպիսի վթարայության աշճանի են, կան որոնք, որ շատ ավելի ամուր են, քան ներկայացված է, կան և որ արդեն տարիների ընթացքում բնակելի մանկան պայմանները ավելի են վատթարացրել շենքի վիճակը։ Քաղաքաշինության նախարարության կողմից Վանաձորի 3 շենքում կատարած ուսումնասիրության արդյունքում պարզ է դարձել, որ նպատակահարմար չէ շենքերում ամրացման աշխատանքներ կատարել, մեկ շենքի ամրացման համար նվազագույնը 1 միլիարդ դրամ է հարկավոր։ Եվ նախնական հաշվարկով ստացվեց, որ 3 շենքերի ուժեղացումը մոտավորապես կազմա 3 միլիարդ դրամ, որի մեջ մտնում է տեխնիկական հսկողությունը, ինչպես նաև սեսմանկայունության խնդիրը։
Եվ այդ երեք շենքերի ուժեղացման ժամանակ լուծվում էր մոտավորապես 51 ընտանիքի խնդիր։ Իսկ 51 ընտանիքի է, որը իրենից ներկայացնում է բավականաչափ գումար, ավելի նպատակահար մարա ԲԳՎՏ-ն, որը կազմ է 250 միլիոն, որտեղ 3 միլիարդը, որտեղ 250 միլիոն։ Այսինքն մարդկանց ռեալ հարց են լուծում։ Շենքերի վթարային վիճակի կայունացման ուղված քայլեր ամենայն հավանականությամբ 2016-ին չեն լինի, համապատասխան որոշում դեռևս չկա։ Հերմինե Եվրյան, Համլետ Պապանյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ 2015-ի ընթացքում արձանագրած կանչերն ու ձեռնարկած համապատասխան գործողությունները տարեկան հաշվետվությամբ ամփոփել է լոռու մարզային փրկարարական վարչությունը։ Վանաձորի ցուցանիշները հաջորդիվ։ Լոռու մարզային փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանը ներկայացրեց 2015 թվականի աշխատանքները։ Տարեկան հաշվետվությանը ներկային նաև Լոռու մարզպետը եւ Հայաստանի տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարության տեխնիկական անվտանգության ազգային կենտրոն ՊՕԱԿ-ի տնօրենը։ 2015 թվականի ընթացքում Վանաձորում գրանցվել է հրդեհի 94 դեպք, 3 վիրավոր, վնասը կազմել է 15.973.446 դրամ։ Ճանապարհատրանսպորտային 23 դեպք, 3 վիրավոր, թունավորումների դեպքերը եղել է 72-ը, դուժել են 96 մարդ, որոնցից հնգային թունավորման 23 դեպք, դուժասների թիվը կազմել է 39, ալկոհոլի թունավորման 3 դեպք, 3-ն էլ դուժել են, դեղորայքի թունավորման 23 դեպք, դուժել են 24 մարդ, քիմիական նյութերի թունավորման 9 դեպք, 9-ն էլ տուժել են։ Բնական շմոլ գազի թունավորման 10 դեպք, տուժել է 13 մարդ։ Այլ աղբյուրների թունավորման 4 դեպք, տուժել է 8 մարդ։ Դիակի հայտնաբերման 7 դեպք է գրանցվել, իսկ ինքնասպանության եւ ինքնասպանության փորձի 3 դեպք է գրանցվել։ Քաղաքում հայտնաբերվել է զենքդինամթերքի 1 դեպք։ Այլ դժբախտ պատահարների դեպքերի թիվը կազմել է 30, որից վիրավորվել է 30 մարդ։ 2015 թվականին շտաբ բուժօգնության 5908 կանչ է գրանցվել, որից 265-ը մահվան, 3973-ը վիրավորի։ Հրաչ Անտոնյանը խոսեց նաև 2015 թվականի ձեռքբերումների մասին, դրանցից մեկը մարզահրապարակի կառուցումն էր, որտեղ շեշ փրկարարների հետ անցկացվում են համապատասխան պարապմունքներ։ Լուրջ աշխատանքներ կատարվեցին նաև փրկարարական ջոկատներում։ Ամբողջությամբ վերանորոգվեցին բոլոր ջոկատները, զորանոցները, աշխատասենյակները, ճաշարանները, ավտոկայանատեղերը, քամուց հետո ավիրված Վանաձորի թիվ-եկող բջջեի տանիքը։ Հաշվետվության վերջում Հրաչ Անտոնյանը նշեց, որ 2016-ին շատ անելիքներ կան, կիսատգործերն էլ պետք է հասցվեն ավարտին, իսկ խնդիրները վերացվեն։ Հերմինե Եվրյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Ամանորի նախորդից սկսված եւ շուրջ 5 օր տևած ձյան տեսքով տեղումներն ու բուքը հանրապետության մի շարք շրջաններում վթարային իրավիճակ ու խցանումներ էին առաջացրել տրանսպորտային միջոցների համար։ Վանաձորում սակայն ձյան հետևանքով արտառոս դեպքեր չառաջացան։ Քաղաքապետարանի կոմունալ տնտեսության եւ բարեկարգման բաժինը տեղումներին տեղյակ ու պատրաստ էր։ Աշխատանքները սկսվել էին վաղ, իրականացվել պատշաճ մակարդակով, վստահեցրել է բաժնի ղեկավարը։ 30-ի լույս 31-ի առավոտը սկսեց ծույնը։ Շեհը դուս ենք եկել, բոլոր ճանապարհները մաքրել ենք, այնուհետև 31-ին աղադրում ենք կատարել բոլոր փողոցներում և ծույնը մոտ 3-4 օր անընդհատ եկավ, մենք պատրաստ ենք եղել, շուրջ 10 տեխնիկ այ աշխատել և ջերսան մեքենաներով մաքրել և ավտոգրեդերներով և աղցան մեքենաներով աղադրում ենք կատարել, փոքր տրակտերներով մայթերն ենք մաքրել, մինչև ամսի 4-ը ներառյալ գիշեր ցերեկ աշխատել ենք և բոլոր ճանապարհները միշտ անցանելի են եղել, նույնիսկ ասֆալտը բաց և բոլոր մայթերը։ Շարունակում ենք տեղեկատվական տեսանյութերի շարքը։ Քաղաք Վանաձոր 320-ից ավելի փողոց և 8 հրապարակ։ Վերջիններիս անդրադարձել է իմ գործընկերը։ Քչերը գիտեն, որ Վանաձորն այսօր ունի 320-ից ավելի փողոց և 8 հրապարակ։ Վերջիններիցս մեկի և գլխավորի հայքի հրապարակի մասին նրա ձևավորման պատմությանը ձեզ ենք ներկայացրել նախորդ թողարկման ընթացքում, իսկ հիմա ևս 4-ի մասին։ Հայքի հրապարակին հարակից գտնվում է նաև Սպարապետ Վազգեն Սարգսյանի անվան հրապարակը։ Այն նախկինում կայանամերձ է կոչվել, Հայաստանի երրորդ անկախացումից հետո Սպարապետ, այնուհետև վարչապետ Վազգեն Սարգսյանի եղերական մահից հետո 2000 թվականին այստեղ կանգնեցվեց Հայաստանի արժանավոր զավակի արձանը, քանդակագործ Սարգիս Ղարիբյան, իսկ հրապարակը կոչվեց նրա անունով։ Հրապարակին մերձ գտնվում են Հրանտ Մաթևոսյանի զբոսայգին, ավտո և երկաթուղային կայանների շենքերը և 1985 թվականին կառուցված ռուսական եկեղեցին։ Վազգեն Սարգսյանի անվան հրապարակը հատում է միայն Խորենացի փողոցը։
Այստեղից էլ Մոսկովյան փողոցը ձգվում է միջև լորվա հրապարակ, այս հրապարակը ձևավորվել է 1969 թվականին, երբ նշվում էր Հովհաննես Թումանյանի ծննդյան 100-ամյակը։ Թումանյան փողոցի Տիգրան Մեծ Պողոտայից դեպի հյուսի ձգվող հատվածի հիմնանորոգման վերակառուցման արդյունքում փողոցի վերջնամասում ձևավորվեց լորվա հրապարակը։ Այն նշուկ հաղորդեց Սուրբ Աստվածածին եկեղեցում, որը վերակառուցվել է 1831 թվականին, բարետես ու հաճելի դարձավ եկեղեցու շրջակայքը։ Մուտքը հրապարակից սկիզբ է առնում Փամբակետի վրա 1987 թվականին Հայ արտնախագիծ ինստիտուտի կողմից կառուցված կամուրջը, որը քաղաքը կապում է Թբիլիսի տանող Մայրուղուն։ Հրապարակի արևելյան հատվածում է գտնվում նախկին մսի կոմբինատի շենքը, որտեղ այժմ գործում է բժշկական քոլեջը։ Հրապարակը հատում են Մոսկովյան և Թումանյան փողոցները։ Թումանյան փողոցը ձգվում և հատում է նաև Թումանյան հրապարակը։ Հրապարակը ձևավորվել է անցած դարի 60-70-ական թվականներին, նախկինում կրել է Երևանյան անվանումը։ Հրապարակը Թումանյանը վերանվանվել 1969 թվականին Հովհաննես Թումանյանի ծննդյան 100-ամյակի կապակցությամբ։ Հրապարակում 1973 թվականի հուլիսին շահագործման է հանձնվել քաղաքի կենտրոնական հանրախանութի շենքը, ճարտարապետ Ներասոյան և Աբրահամյան, իսկ 1974 թվականին կերպարվեստի թանգարանի շենքը, ճարտարապետ Խաչատրյան։ Թումանյանի հրապարակը Թումանյան փողոցով մի կողմից կապվում է լորվա, մյուս կողմից էլ Վարդավառի հրապարակի հետ։ Թումանյան փողոցը սկսվում և վերջանում է հրապարակներով։ Վերջին հրապարակը, որը հատում է փողոցը, դա Վարդավառի հրապարակն է։ Այն ձևավորվել է 1960-ական թվականներին։ Հրապարակը ի սկզբանե կոչվել է Շահումյանի անվան ի պատիվ հայ ժողովրդի մեծանուն Ստեփան Շահումյանի։ Վարդավառը վերանվանվել ԽՍՀՄ-ի փլուզումից հետո։ Հրապարակի արևմտյան կողմում Վերեխոյանում քաղաքի առաջին բարձրահարկ բնակելի շենքը, որը առավել հայտնի է Էրեբունի անվամբ, հարավային մասում գտնվող շենքի մոտակայքում էր երիտասարդական ռեստորաններ, որը այսօր չկա։ Հրապարակին հարագից գտնում են 4 արհեստական լճերը, որոնցից Վանաձորի վտակի վրա կառուցվածը ծառայում է որպես լողավազան, իսկ Տանցուտ գետի վրա ստեղծված լճերը նախկինում արտադրական ջուր էին մատակարարում Քիմ կոմբինատին։ Ներկայումս դրանցից մեկում ձուկ է աճեցվում, իսկ երկրորդը և երրորդը անգործության են մատնվել և ցամաքել։ Հրապարակին յուրահատուկ շուկ է հաղորդում 26 կոմիսարների տուֆակերտ հարթաքանդակը՝ հեղինակ Ռաֆայել Բոշյան, ճարտարապետ և քանդակագործ Ժիրայր Կետիկյան։ Հրապարակը հատում են Զորավար Անդրանիկի, Թումանյան, Վարդանանց և Զաքարյան փողոցները։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Արեն Աղավելյան, Վանաձորյան օրեր։ Թողարկման հաջորդ րոպեների ընթացքում առաջարկում ենք դիտել Վանաձորցի Տիգրան Գևորգյանի մասին պատմող տեսանյութը։ Հիշեցնենք, որ տեսանյութը հրարցակվել էր մոտ 1 շաբաթ առաջ և դիտումների մեծ քանակ էր գրանցել YouTube-ի մեր կայքեջում, սակայն գումարային օգնություն դարավաս ընտանիքը չի ստացել։ 2014-ի դեկտեմբերի 2-ի չարաբաստիկ օրը այլևս ճնջվել է նրա հիշողությունից։ Այդ օրը նա հիշում է որպես վերածննդի օր, չէ՞ որ հենց նույն օրը կրծքավանդակի առաջնային ձախմասի կտրած ծակած վերքով ծայրահեղ ծանր վիճակից փրկվեց Տիգրան Գևորգյանը։ Կոմայից դուրս եկավ միայն մեկ ամիս անց, մեկ տասնյակից ավելի վիրահատություններից ու հետվիրահատական բարդություններից հետո այսօր նա վերականգնողական փուլում է։ Հիմա լավ եմ, անցավ ամեմատ։ Անց տարի դե գումարս նորը դուրս եկե, համարը գրեթե բան չեմ հիշում, նոր արդեն ամսի 6-ից դրվագներ եմ հիշում, որ սանկում էին, տնում էին, ականջից և լսում էին։ Ինչպես Տիգրանն, այնպես էլ ընտանիքի բոլոր մյուս անդամները, բարեկամները, հարազատները, ծանոթներն ու անգամ անծանոթները իրադարձությունից մինչև օրս սրտի թրթիրով ու աղոթքներով էին սպասում նրա ապաքինվելուն։ Աղոթքներին մանկապարտեզից էլ միանում էր ավագ եղբորորդին, հնգամյա Գառնիկը։ Այժմ նա Տիգրանի առաջին օգնականն ու ուղեկիցն է, և ինչպես ասում են, որտեղ այսքան հավատ ու աղոթք, այնտեղ հրաշքն էր։ Գլխավոր հրաշքն այսօր մեր աչքերի առջև էր։ Տիգրանը հիմա խոսում է, ինքնուրույն սնվում ու տեղաշարժվում, իհարկե դեռևս ոչ լիարժեք։ Մտերիմների օգնություն
ինքնությամբ, բայց կարողանում է իր արջև դրած նպատակի ու ուժեղ կամքի շնորհիվ։ Ի դեպ, Տիգրանը երազում է տնտեսագետ դառնալ։ Նրան անընդհատ հյուր են գալիս ընկերները, ամանորն էլ մտերիմների շրջապատում է անցկացրել, ի տարբերություն նախորդ տարվա տանը։ Որտեղ լավ, շատ լավ դիմավորեցի, տնիկս էլ միասին, ամբողջով են տնիկս, ներկայացրեց ամենամեծ ուրախությունը դա էր, որ բոլորսանց տարիներին գիսկեմ ատանը։ Նախ ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնել բոլոր այն անձնակազմից, բժիշկներից, որ մեզ հետ միասին պայքարեցին և իմ Տիգրանին հրաշքով վերադարձրեցին ինձ։ Ես շատ շնորհակալ եմ բոլոր այն մարդկանցից, որ մեր դժվար օրերին գտնվել են մեր կողքին, մեզ օգնել են, որովհետև առանց այդ օգնության հնարավոր չէր այդքան մեծ ծախսեր, ասեմ, մեծ ֆինանսական, այո, եւ ֆինանսական, եւ հոգեպես մեզ աջակցել են մարդիկ շատ մեծ, որովհետև այո, բավականին, եւ բոլոր ծանոթ, անծանոթ, բոլոր մարդիկ, ով իմացել էր, ով ես չգիտեմ, բարի մարդիկ իրոք կան։ Վերջին վիրահատությունը 2015 թվականի ամռանն էր, երբ հետազոտությունների նպատակով շուրջ 22 օր մայրուպորտի անցկացրին Իսրայելում։ Տղայի առողջական վիճակի ախտորոշումը վերանայվեց, նշանակեցին նոր բուժումներ, նոր դեղորայք, սկսվեց կյանքի նոր փուլ։ Իսրայելի բուժումներից հետո վերականգնողական փուլում արդեն փոփոխություններ Տիգրանի մոտ նկատեցի։ Տիգրանի մոտ սկսել ենք ամեն վերականգնողական շրջանը ամեն մի մանրունքից, ամեն մի շարժումից։ Նորածին երեխային նման խնամքի կարիք ունի Տիգրանը, դեռևս հիմա էլ, և խնամքի, և հոգատարության, և բուժման կարիք ունի, և դեռ մենք դեռևս երկար ճանապարհ պիտի անցնենք, մեզ Իսրայելի բժիշկներն ասացին մոտ 3 տարի դեռևս վերականգնողական շրջան ունի անցնելու Տիգրանը։ Իսրայելում անցած թանկարժեք վիրահատությունից հետո այստեղ նա լողի ու ֆիտնեսի բուժական դասընթացների է մասնակցում։ Օգտագործում է նաև իսրայելցի բժիշկների նշանակած հակացնցումային դեղորայքը, տեսողությունը մասամբ վերականգնվել է, տարբերում է ստվերներն ու գույները։ Մենք հիմա գտնվում ենք սկողության ներքո այդ բժիշկների, ամեն ամիս կատարվում են հետազոտություններ, կատարվում է արյան հետազոտություն և ԷԷԳ, էլեկտրոէնցեֆալոգրաֆիա, և այդ պատասխանները մենք անընդհատ կապի մեջ ենք, ուղարկում ենք այնտեղի բժիշկներին և նրանց խորհուրդների հսկողության ներքո մնացած բուժումը շարունակում ենք։ Ես հենց հիմա հունվարին էլ պիտի ամսի 20-ից հետո նորից տանենք Երևանի բժշկական կենտրոն, նորից կանցկացնենք հերթական հետազոտությունը, որ պատասխան ուղարկենք Իսրայել։ Տիգրան Գևորքյանի հետագա բուժման ծախսերի համար անհրաժեշտ են ֆինանսական միջոցներ։ Ընտանիքին աջակցել ցանկացողները կարող են զանգահարել մոր Արմինե Ղաբուզյանի 093 26 96 44 հեռախոսահամարին։ Ընտանիքի համար կարևոր է ցանկացած չափի օգնություն։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորյան օրերի այս թողարկման համար առանձնացրել էինք այսքանը։ Իրադարձությունների զարգացումներին կհետևենք մենք, իսկ դուք հետևեք մեր եթերային ընթացքին։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։